Տիգրանաշենը դարձել է քյարքի։ Բոլոր քարտեզների վրա Տիգրանաշենի փոխարեն գրված է քյարքի՝ ադրբեջաներեն եւ անգլերեն։ Ինչ է սա նշանակում։ Նիկոլ Փաշինյանը չէր էլ հերքում, որ կան հարցեր։ Չնայած ոչ մի իրավական հիմք չուներ Ադրբեջանը պահանջելու եւ Տավուշյան գյուղերը, եւ Տիգրանաշենը, եւ էլի գյուղեր։ Բայց Նիկոլ Փաշինյանը Արծվաշենն է առաջ բերում, ասում է՝ մենք չենք կարող լռել, որովհետեւ Արծվաշենը մեր ինքնիշխան տարածք է եւ այլն եւ այլն։ Եթե արդեն քարտեզներում Տիգրանաշենը կոչվում է քյարքի, նշանակում է կա գաղտնի պայմանավորվածություն։ Կա գաղտնի պայմանավորվածություն, որովհետև